Ինչ եք նախատեսում այսօր անել, ինչ է լինելու։ Որոշակի ակցիա կիրականացվի, կրկին իհարկե խաղաղ տրամաբանությամբ, բայց որոշակի կոնկրետ, կարելի ասել, այսպես ասենք, հաղորդագրություն, ազդակ եւ այլն փոխանցելու նպատակ ունի։ Մի փոքր կսպասեք, ավելի կոնկրետ կտեսնեք, բայց ինչն եմ ուզում արձանագրել, այսօր վստահ եմ դուք բոլորդ էլ տեսաք, թե ինչ էր կատարվում Մարիոթ հյուրանոցի մոտ։ Այդ դա իսկապես աբսուրդ էր։ Պատկերացնեք ժողովրդավարությունից խոսող կառույցները նույնիսկ անդիմադիր պատգամավորների համար մուտքի հնարավորություն սահմանափակող են այս իշխանությունների հետ նույն ձեռագրով։ Սա աբսուրդ է։ Ինչ է ցույց տալիս, պարոն Վարդևանյան, այսինքն իրար հետ համագործակցություն կա, միջազգային կառույցներ։ Այսինքն միջազգային կառույցներ կոնկրետ բռնապետության հետ, այդ երկակի ստանդարտների հետ, քաղաքական բանտարկյալների հետ ապնդումներ, իրենք ոչ մի խնդիր չեն տեսնում, հրախուսում են, աջակցում են, նույնիսկ այդ ոչով էլ աշխատում են, որովհետև պետական պահպանության ծառայության աշխատակիցները շատ ազնիվ այդքանը հայտնեցին։ Բայց այլ արդյունք նաև, որ ես չեմ կարողանում հասկանալ, լավ, իրավականը, օրենսդրական կարգավորումները, պատգամավորի ազատ տեղաշարժը, սաղ դնում ենք մի կողմ, զուտ ուզում եմ հասկանալ, ոնց է լինում, որ հայ տղամարդը կնոջ նկատմամբ նման ագրեսիվ վարքագիծ դրսևորվում, այդ ո՞րն է, այդ ո՞րն է։ Այսինքն դրանից հետո գնում եք տուն, տղեր, լավ եք զգում ձեզ, չեմ պատկերացնում, կնոջ նկատմամբ մենք ունենք, չէ, ինչ որ բոլորս դաստիարակություն ենք ստացել, որ ինչ որ գործողություններ կա, որ ուղղակի թույլատրելի չի, սա է, ես դրա համար ամենաշատն եմ ցավում, ամենաշատ, որ ինչ որ արժեքի հետ կապված մենք ճգնաժամ ունենք, անվտանգային ճգնաժամ ունենք, իրավական ճգնաժամ ունենք, այս նաև բարոյական, այդ մեր հայկական արժեքների ճգնաժամել ունենք։ Չեմ հասկանում։ Պարոն Վարդևանյան, ոստիկանների նկատմամբ արդեն ինչ-որ գործընթացներ սկսվել են, ովքեր որ այս օրերին իրենք քայլելով, էլի, եթե կարելիա շարժվենք, ընկերներ, հետևյալը կարող եմ ասել, հաղորդում է ներկայացվել, վստահ եղեք, դա իր պատշաճ ընթացքը ստանալու, որովհետև սա իրավական գործիքներ ունենք, որ ուզեն չուզեն անելու, գործը չեն արուցի, դատարանով կպարտադրենք, դատարանով չի լինի, այլ ձևով կպարտադրենք, իրավական մեխանիզմներ ունենք, նորից եմ ասում, մի քանի անգամ ասել եմ, բոլորին ֆիքսում ենք, բոլորի տվյալները գիտենք, հատ-հատ պատասխանատվության ենթարկվելու են, բայց խոսքը 60-80 ոստիկանների մասին է, ինձ համար օրինակ 3, երբ այդ ոստիկանները չկային, այնքան ակնհայտ էր ամեն ինչ, այդ ոստիկանները չկան, ոստիկանները և դիմադրության շարժման մասնակիցները, կազմակերպիչները խնդիր չեն ունենում, բռնության այդ շքերթները չեն լինում, հենց դրանք հայտնում են, դա լինում է։ Հենց իրենց է հրամանտրվում, պարոն Վարդևանյան, ինչ-որ գործողությունների բացատրություն չեմ տեսնում, բայց 3 մենք տեսանք այդ ոստիկաններից մեկին, որը նախորդ օրերին նույնիսկ մեր քաղաքացիներից մեկին խեղդում էր և եկել էր մեր երթին, պատկերացնում եք, անմիջապես երթը թողեցի, վազեցի հետ կողմ և պանջեցի, որ նա հեռացվի, մեր ընկերները միացան, ժորդը միացավ այդ պանջին, նա հեռացվեց, հենց այդպես, որովհետև մենք պետք է ցույց տանք, մենք նույնիսկ բառացի ասում ենք, ոստիկաններ, այնտեղ էլ կային, բազմաթիվ ոստիկաններ, ասում ենք, այ էս բերետով ոստիկանների պատճառով է, որ ձեր նկատմամբ վերաբերմունք է փոխվում, իրենց պատճառով է, հենց իրենց, այդ տեսակի, այդ մի քանիսի, սա է։